Եղել է ժամանակ, որ մեր կառավարությունը ընդհանրապես լռել է, ոչ մի բան չի ասել։ Ձեր բոլոր հերոստալիքներով, բոլոր հնարավոր մեթոդներով ինչ ասեք, ինչ սուտ ասեք, ոչ մի տեղեկացված ճշմարտության մասին, այլև բոլոր հնարավոր ստերը ձեր բոլոր հերոստալիքներով, բոլոր լրատվական ալիքներով տարածել եք։ Հանրությունը էլ ավել բան, մեր մասի, գիտեք իրանք ինչի, որ ասելիքի ճգնաժամը ինչից է։ Որտեղ իրանք ինչ հնարավոր ասել, ճիշտ սուտ ասել են, իրանք նոր ասելիք չեն կարողանում ձևակերպել, և պրոբլեմը առաջանում է այդտեղից։ Եվ էլի անդրադառնում են թեմաների, որոնց բազմիցս անդրադարձել են։ Եվ որոնց մենք նույնպես բազմիցս անդրադարձել ենք, բայց ես չեմ էլ խորշում։ Այսօր եկել են ասում են, վայ, բա Ադրբեջանից տեսեք ինչ հայտարարություններ է հնչում, Ադրբեջանի նախագահ ինչ հայտարարություններ է անում։ Ադրբեջանի նախագահ նոր է հայտարարություններ անում։ Ադրբեջանի նախագահի հայտարարությունների վեկտորի և բովանդակության մեջ որևէ նորություն կա։ Այդ հայտարարությունները 2012, 13, 14, 15, 16 թվին չեն եղել։ Եղել են այդ հայտարարությունները։ Բայց ես էլի ուզում եմ իմ համոզմունքը ասել, որ նաև Ադրբեջանից հնչող հայտարարությունները մեր առաջ քաշած տարածաշրջանային խաղաղության օրակարգին հարվածելու և մեզ տարածաշրջանային խաղաղության օրակարգին շեղելու նպատակ ունեն։ Հարգելի գործընկերներ, այո, հեշտ չի, մենք իրար հետ, որ խոսում ենք, ասում ենք, մենք դժոխքի միջով ենք անցել։ Մեզ պինդ նյարդեր են պետք, մեզ շատ պինդ նյարդեր են պետք։ Մենք չպետք է հույս ունենանք, որ մի օրում, մի ժամում, 6 ամսում, 7 ամսում մեզ հաջողվելու է ստեղծել լիարժեք կայուն միջավայր։ Դրա համար էլ կառավարության ծրագրում գրած է, որ առաջնային խնդիրը Հայաստանի և Արցախի շուրջ, առաջնային խնդիրը իրավիճակը կայունացնելը։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է ահազանգ մարտահրավերների մասին։ Եվ այստեղ ամեն ինչին, միջադեպերին, որևէ բանին չհավասարակշռված որևէ ռեակցիա պարզապես անթույլատրելի։ Այո, մեզ ամուր նյարդեր են պետ, և մենք պետք է հստակ գնանք մեր առաջադրած խաղաղության օրակարգով, որովհետև նաև սադրանքները արվում են Հայաստանի ներսում այդ օրակարգի նկատմամբ դիմադրություն ձևավորելու և Հայաստանին այլ սադրանքների մեջ ներքաշելու համար։ Սա իրակի չի նշանակում, թե մենք մեր զգոնությունը պետք է թուլացնենք, բայց մենք մեր ռազմավարական գծից պետք է չշեղվենք։ Այո, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պահպանելու, պաշտպանելու բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկելով, բայց մենք պետք է հստակ արձանագրենք, որ մենք առաջ ենք գնում խաղաղության օրակարգով։ Այո, մենք հստակ պետք է արձանագրենք, որ մենք մեր զինված ուժերը բարեփոխում ենք ոչ թե տարածքներ նվաճելու, այլ ինչպես խաղացել ցանկացած պետություն իր ինքնիշխան տարածքը պաշտպանելու համար։ Մենք ագրեսիվ մտադրություններ չունենք մեր տարածաշրջանի որևէ պետության հանդեպ, և մենք սա հստակ պետք է արձանագրենք։ Ընդ որում ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել հետևյալ փաստի։ Ի սկզբանե փորձ էր անում, և սա մեթոդաբանական շատ կարևոր նրբություն է իրավիճակը խորության մեջ հասկանալու համար։ Եթե ուշադրություն դարձրել եք, ի սկզբանե նաև այսօր ես դահլիճում ներկա որոշ ուժերի միջոցով փորձ էր արվում տպավորություն ստեղծել, թե դեմարկացիան, դելիմիտացիան Հայաստանին պարտադրվող օրակարգ է, դավաճանական օրակարգ։ Երբ որ մենք հետևողական հստակ ասցինք, որ մենք գնում ենք այդ օրակարգին, և մենք ենք շահագրգռված այդ օրակարգով, չեք նկատել, որ այլևս Բաքվից չեն հնչում հայտարարություններ դեմարկացիայի և դելիմիտացիայի մասին, ընդհակառակը։
փորձ արվում այդ օրակարգից դուրս բերել այդ հարցը։ Ես ուզում եմ ես ներքին կապերը մեր թիկունքում գործող փոքրիկ, իհարկե ես չեմ կարծում այդ ասողները հասկանում են իրենք ինչ են ասում։ Որտեվ ինչպես ժամանակին եկել ենք, որ մենք թղթի վրա գրենք տանք իրան կարդան, իսկ մենք այդպեսի հետո պարզվեց, որ այստեղ տենց գործելակերպ չկա, հիասթափվեցին գնացին։ Բայց ես ուզում եմ ես ներքին կապեր, ես տրամաբանությունները մենք շատ հստակ արձանագրենք, մենք չպետք է շեղվենք մի միլիմետր, որովհետև մեր վրա դրված է պատմական պատասխանատվություն։ Մեր երկրի առաջ կանգնած մարտահրավերները այսօր ավելին են, քան կարելի է այս ամբյոնից ասել։ Եվ 2018 թվականից է այդպես եղել, այսօր եկել են, ասում են բանակցային գործընթացը ձախողել է։ Ես չեմ հոգնելու, կներեք, ձեզնից ներողություն եմ խնդրում, որովհետև ձեր ներկայությամբ երևի արդեն 50-րդ անգամ եմ ասում։ Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլի 17-ին այս ամբյոնից ասել է հետևյալը. բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, ավելի հստակ կարելի ասել, որ այդ բանակցային գործընթացը ուղղակի կանգնած է։ Կանգնած է, որովհետև բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են, անընդունելի մեզ համար։ Այս մարդիկ եկել են ասում են՝ դուք բանակցային գործընթաց եք ձախողել։ Դե եկեք պատասխան տվեք, թե ո՞նց եք բանակցային գործընթացը տարել տասնը քանի տարի, որ հնարավորություն եք տվել Ադրբեջանին գալ սեղանի շուրջ նստել, ձեռը խփել սեղանի և անընդունելի և անիրատեսական պահանջ ձևակերպել։ Բայց այն ինչի արդյունք է, պատասխան տվեք։ Այն մեկը կար, շիշը պատին էր խփում, սրանք շշի վրա ինչ-որ կենտրոնացած են, հա՞։ Բարի պատասխան տուր։ Այդ ո՞նց ես բանակցություն տարել, որ Ադրբեջանը եկել է նստել, ասում է անընդունելի և անիրատեսական պահանջ ադնում։ Հաջորդ հայտարարությունը, որ արել է պատգամավոր Սամվել Նիկոյանի հարցին պատասխան, այլևս գոնե շատ տևական ժամանակ, երբեք մենք չպետք է հույս փայփայենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը թողնելու է իր ուխտադրուժ մոտեցումները, թողնելու է ցանկությունը ուժով լուծելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը։ Հիմա եկել են ասում են՝ բայց չէ կանխել պատերազմը։ Այսինքն իրենք ասում են, որ մենք պետք է գնայինք Ադրբեջանի անընդունելի և անիրատեսական պայմանները ընդունեինք, մի հատ էլ ասում են հայրենիքի 70%-ը, մի հատ էլ ասում են պատերազմը ինչի չեք կանգնացրել։ Ադրբեջանը առաջին օրից ասել է պատերազմը կանգնելու գինը, ասել է հայկական կողմը թողասի են ամսաթիվը, որ օրը դուրս է գալու մեր տարածքներից իրան ձևակերպումն է, և մենք կհամաձայնվենք պատերազմը կանգնացնել։ Ես էլ այդ մասին այս ամբյոնից ասել եմ սեպտեմբերի 27-ին, բայց ինչի չէին ասում կանգնացրեք, այսինքն իրանք ինչ են ասում, ասում են հայրենիքի 70%-ը տայիք և կանգնեցնեիք պատերազմը։